ձեզ, հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, ձեզ եմ ներկայացնում Հանրային հեռարձակողի խորհրդի 21 թվականի բյուջեի կատարողական ցուցանիշները։ 21 թվականին Հանրային հեռարձակողի խորհուրդը իրականացրել է ռադիո և հեռուստահաղորդումների հեռարձակում բյուջետային ծրագիրը, որն ունի 6 միջոցառում։ Հանրային հեռարձակողի խորհրդի և աշխատակազմի գործունեության ֆինանսավորման նպատակով 21 թվականին նախատեսվել է 174.125.000 դրամ, սակայն 21 թվականի պետական բյուջեի կրճատման շրջանակներում կառավարության մի շարք որոշումների արդյունքում ճշտված պլանը կազմել է 144 միլիոն դրամ, որից ծախսվել է 142 և տնտեսվել 1.419.000 դրամ։ Տնտեսումը պայմանավորված է աշխատավարձի գծով ծախսից, ինչպես նաև կապի և մեքենաների ընթացիկ նորոգման ծառայությունների ձեռքբերումներից առաջացած խնայողություններով։ 2021 թվականների դրամարկղային ծախսի համեմատական 20 թվականի համեմատ դրամարկղային ծախսը աճել է 30 միլիոնով, ինչը պայմանավորված է 22 թվականին պայմանավորված է նախորդ չափականակների վերականգնմամբ, քանի որ 20 թվականին հնարավոր բոլոր ծախսերի կրճատմամբ, մասնավորապես կապի, արտասահմանյան և ներքին գործողումների վառելիքի ձեռքբերման աշխատավարձի և պարգևատրման ֆոնդերի և այլ ծախսերի գումարը ուղղվել է կառավարության պահուստային ֆոնդ։ Հեռուստատեսային ծառայություններ միջոցառում Հանրային հեռարձակողի խորհուրդը հեռուստահաղորդումների արտադրության և հեռարձակման գործունեությունն իրականացվում է Հայաստանի Հանրային հեռուստաընկերություն ՊԱԿ բաժնետիրական ընկերության միջոցով։ Այդ նպատակով բյուջեից նախատեսվել է հատկացնել 5.651.000.000 դրամ։ 2021 թվականին Հանրային հեռուստաընկերությունն իր զարգացման ռազմավարության համաձայն մասնակցեց մայրաքաղաքային սպրման լիցենզիայի մրցույթին և իրավունք ստացավ գործարկել Հանրային հեռուստաընկերության առաջինի լրատվական ալիքը 24 ժամյա ամենօրյա լուրերով։ Այս նպատակով կառավարության 21 թվականի ապրիլի 15-ի որոշմամբ պահուստային ֆոնդից հատկացվել է 427.467.000 դրամ, արդյունքում հեռուստատեսային ծառայություններ միջոցառման 21 թվականի ճշտված պլանը կազմել է 6.079.000.000։ 2021 թվականների դրամարկղային ծախսի համեմատական 20 թվականի համեմատ 21 թվականին ընկերության դրամարկղային ծախսը աճել է 322.000.000 դրամով, 300.000.000 դրամը 20 թվականին կրճատված ֆինանսավորման վերականգնումն է, քանի որ 20 թվականին Հանրային հեռուստաընկերությունը կառավարության պահուստային ֆոնդին է փոխանցել 300.000.000 դրամ։ 21-ին նոր լրատվական ալիքի հեռարձակման նպատակով ՀՀ կառավարության պահուստային ֆոնդից 427.000.000 դրամի հավելյալ ֆինանսավորում։ 22-ի համեմատ դրամարկղային ծախսի տարբերությունը գոյացել է նաև 21 թվականին Հանրային հեռուստաընկերության ընթացիկ ֆինանսավորման կրճատմամբ 400.000.000 դրամի չափով, քանի որ օրենսդրական փոփոխության արդյունքում 21 թվականին նախատեսվել էր առևտրային գովազդից եկամուտ, ինչպես նաև 5.000.000 դրամի չափով Հանրային հեռուստաընկերության ընթացիկ ֆինանսավորման կրճատմամբ։ Գումարը կրճատվել է և վերաբաշխվել է Հանրային հեռարձակողի ֆինանսավորման գործունեության աուդիտ միջոցառմանը, քանի որ տեսալսողական մեդիայի մասին օրենքի պահանջով արտաքին աուդիտի մրցույթը պետք է իրականացնի այսօր Հանրային հեռարձակողի խորհուրդը։ Նշված միջոցառման գծով 21 թվականի
պետական բյուջեով նախատեսվել են հետևյալ արդյունքային ցուցանիշները. Հանրային հեռուստաընկերության առաջին ալիքի եթերում հեռարձակվել է 8760 ժամ, այսինքն նախատեսված է եղել պլանային ցուցանիշ 8760 ժամ, հեռարձակվել է փաստացի 8747, 13 ժամով պակաս, շեղում է էական չէ և պայմանավորված է պրոֆիլակտիկ աշխատանքների իրականացմամբ։ Միջազգային ալիքով նույնպես 8747 ցուցանիշն է և Հանրային հեռուստաընկերության լրատվական ալիքի եթերում հեռուստահաղորդումների հեռարձակում նախատեսված է եղել 3672 ժամ, հեռարձակվել է 4926, 1254 ժամով ավել։ Այս տարբերությունը պայմանավորված է նրանով, որ նոր լրատվական ալիքը նպատակ ունեին գործարկել առաջին 3 ամիսը 12 ժամով, բայց քանի որ դա համընկավ ազգային ժողովի արտահերթ ընտրությունների հետ և շատ մեծ պահանջարկ կար նախընտրական քարոզչության հեռարձակման, ուստի լրատվական ալիքը իր հենց եթեր մտնելու առաջին օրվանից հեռարձակել է 24 ժամով։ Կան նաև այսպիսի չափանիշներ Հանրային հեռուստաընկերության առաջին ալիքի օրիգինալ հաղորդումների տարեկան ժամանակ, խոսքը գրում է սեփական արտադրության մասին, նախատեսված էր 3030 ժամ, կատարվել է 2964, 66 ժամով պակաս, այս տարբերությունը պայմանավորված է նրանով, որ լրատվական թողարկումները, որոնց հիմնական հարթակը դարձավ առաջինի լրատվականը, առաջին ալիքի եթերից արդեն մի քանիսը պակասեցին և կարգավորվեց, սա խոսում է նրա մասին, որ մենք պահպանելով լրատվական հաղորդումների քանակը նաև ապահովել ենք տարբեր շերտերի համար հետաքրքրությունները բավարարելու հնարավորությունը առաջին ալիքով։ Կա նաև Հանրային հեռուստաընկերության հաղորդումների բազմազանություն, չափականակ, որը 55 հաղորդաշարերի տեսքով էր պլանավորած, կատարվել է 63, այսինքն 8 հաղորդաշար ավել է հեռարձակվել, դա նշանակում է այդքան բազմազանությունը ավելացե։ Սա հեռուստատեսության մասով։ Ռադիո ծառայությունները, ուրեմն Հայաստանի Հանրային ռադիոընկերության փակ բաժնի տիրական ընկերության գործունեության համար նախատեսվել էր պետական բյուջեից հատկացնել 959 միլիոն դրամ, սակայն 21 թվականի պետական բյուջեի կրճատման շրջանակներում կառավարության մարտի 18-ի որոշմամբ կառավարության պահոստային ֆոնդին է փոխանցվել 95.940 դրամ, արդյունքում ճշտված պլանը կազմել է 863 միլիոն դրամ, որն ամբողջությամբ կատարվել է ընդհանրապես հեռուստատեսության և ռադիոյի գծով ծրագիրը բյուջետային մեր մոտ կատարվել է 99%-ով կամ 100%։ Մի կետում էր ընդամենը 99%, չեմ հիշում։ 22-21 դրամարկղային ծախսի համեմատությամբ 22 թվականին համեմատ ընկերության, ռադիո ընկերության 21 թվականին դրամարկղային ծախսը կրճատվել է 46 միլիոն դրամով, ինչը պայմանավորված է 22 թվականին 52 միլիոն դրամի կրճատված ֆինանսավորման վերականգնմամբ, 21 թվականի պետական բյուջեի կրճատման շրջանակներում 95 միլիոն դրամի չափով կառավարության պահոստային ֆոնդին փոխանցմամբ, 27 միլիոն դրամի չափով Հանրային ռադիոընկերության ընթացիկ ֆինանսավորման կրճատմամբ,
Գումարը վերաբաշխվել է հանրային հեռարձակողի ֆինանսատնտեսական գործունեության աուդիտ միջոցառմանը։ Հանրային ռադիոն նույնպես կատարել է ուրեմն եթերաժամերի քանակը 8760 է, սա հասկանալի է, որ տարվա 365-ը բազմապատկվում է 24 ժամով, բնապես մեր բոլոր ծրագրերը 24 ժամյային։ Եվ ռադիոցրագիրը, ռադիոընկերությունը նույնպես ունի ցուցանիշ, քան ոչ ֆինանսական, նոր հաղորդումների օրիգինալ սեփական հեռարձակվող հաղորդումների ընդհանուր եթերաժամանակի 1%-ը։ Ուրեմն նախատեսված է եղել, որ նոր հաղորդումները ընդհանուր հեռարձակման մեջ կունենան 45-46% կլինեն, փաստացի ցուցանիշը կազմել է 47%, փաստորեն կատարվել է։ Միակ ուրեմն հեռարձակող ընկերությունը, որը 8768 ժամ չի հեռարձակում, դա հոգևոր մշակութային շողակարտն է, ինչպես գիտեք, նա հեռարձակում է 16 ժամ, ոչ թե 24, և 21 թվականի պետական բյուջեի ընկերությանը գործունեության համար հատկացվել է 206.102.000 դրամ, որն ամբողջությամբ նույնպես կատարվել է։ Դուք գիտեք, որ այս գումարի 70 միլիոնը ծախսվում է հեռարձակման ծախսերն, և ավելացած արժեքի հարկն է, և անց ուրիշ ցուցանիշներ մենք չենք նախատես։ Հա, ես ուզում եմ ասեմ, որ այստեղ է նաև գործադիր տնօրենը, հանրային հեռուստաընկերության Հովհաննես Մովսիսյանը, և սիրով կպատասխանենք ձեր հարցերին։